Հակոբյանյան, երեք երբ որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովից խոսում էր եւ այնպիսի արտահայտություններ արեց, որը ձեր սահմանած բարեբարբարության կանոնների շրջանակի մեջ չէր մտնում։ Կզցնել բառներ օգտագործել, ինչու չընդհատեցիք։ Որովհետեւ ոչ ոքի ուղիղ չվիրավորեց։ Ընդդիմությանը վիրավորելու ուղիղ Չէ, բայց ոչ մեկին հասարակական վիրավորանք չհասցվեց, դրա համար չընդհատեցի։ Ի տարբերություն իդեպ ընդդիմադիր գործիչների, որոնք երեք առնվազն մի քանի անգամ վիրավորական արտահայտություններ են արել, նույնիսկ անեծքի պաշտոնական բացումը արեցինք ազգային ժողովի նիստերի դահլիճում, երբ որ ուժեղ Հայաստան խմբակցության անունից ելույթ ունեցողը պաշտոնապես անիծեց մեզ եւ մեր սերունդները։ Բայց ինչեւ է օրինալ լինեն նրանք։ Հիմա երբ որ արդեն ծափահարում են, երբ որ կատողոպոսի անունը Ավազանի Չեն ծափահարում, դմդմփացնում, դրանք տարբեր բառեր են։ Ձեր մասն է, երբ որ Ավազանի անունով է կոչում, դուք ծափահարում եք։ Չէ, մենք ծափահարում ենք իրենց դմդմփացները։ Մենք սիրում ենք օրինակ։ Հիմա ուզում եմ ասեմ, այդ ամեն ինչը ավարտեց, երեք Փաշինյանը վերջ դրեց այդ պրակտիկային ընդդիմություն իշխանություն։ Չգիտեմ, դե առնվազն հա ինչ որ մի հատվածում սկսվեց լռության տակ հնչել այդ անունը, չգիտեմ, չեմ կարծում որ սա ամենակարևորը։ Ձեր բարեբարբարության այս կանոնը շարունակվում է ձեր կարծիքով, թե ամեն դեպքում։ Հա, իհարկե շարունակվում, չեք զգում։ Ամեն ինչով։ Երբ ներողություն կարելի է, երբ որ ազգային ժողովից այդ հայտարարությունը չեցրեց, մեծ աղմուկ բարձրացեց վիկաբար։ Էդ էլ էսպես էին կոնկրետ վիրավորել, որ դուք ասում եք ոչ մեկին։ Բա հիմա ինչ, այսինքն հիմա ձեր ասածը ինչն է։ Անձնավորված էր, ասես դուք սրիկայաբար ես ինչ։ Իհարկե, էլի հարգելի գործընկերներ, ասում եք ձեր վեհապարը պիղծ է, բայց դա կոնտեքստում է, չէ՞ ասում է ձեր վեհապարը, որը Աստծո առաջ ուխտ է տվել լինել կուսակրոն չի եւ հետեւաբար զբաղվում է պղծությամբ, հետեւաբար պիղծ է, դրա ինչն է վիրավորան։ Ինչու վարչապետին չարեցիք նկատողություն եւ նույն պիղծ բառի համար արվեց նկատողություն։ Որովհետեւ կոնկրետ այդ դեպքում պիղծը բնականաբար վիրավորանք չէր, գնահատական էր մի մարդու, ով Աստծո առաջ ուխտ է տվել չզբաղվել անառակությամբ եւ զբաղվել է պղծությամբ։ Պղծություն չի, երբ որ բարձրաստիճան հոգեվորականը Աստծո առաջ տրված իր ուխտը կուսակրոն լինելու խախտում է, դա պիղծ բառի, պղծություն բառի դասական ներող դե կթողեք ավարտեմ։ Սրիկայաբար բառը գնահատական չի, դա արդեն վիրավորանք է։ Գնահատական չէ՞։ Լսեք, ես հասկանում եմ, որ Ազատություն ռադիոկայանը դարձել է Էդգար Ղազարյանի փաստաբանը, ինչը շատ բան է խոսում Ազատություն ռադիոկայանը, ինչու պիղծ բառը կոնկրետ այդ կոնտեքստում չի համարվում վիրավորանք, շատ պարզ, որովհետև խոսվում է այն մասին, որ բարձրաստիճան հոգեվորականը խախտել է Աստծո առաջ տրված իր ուխտը եւ զբաղվել է պղծությամբ։ Ինչու է սրիկայաբար բառը վիրավորանք, որովհետև սրիկա բառը վիրավորանք է, հենց տենց, չգիտեմ, բառարանը բացեք, կարդացեք